գյուղի բարավիները, աղջիկները իրենց ազատ ժամանակը տնօրինելու լուրջ հնարավորություն են ստանում խորանալու առաջավոր տեխնոլոգիաների մեջ, իսկապես այսօր աշխարհում առաջավոր տեխնոլոգիաները կարևորագույն դերակատարություն ունեն։ Շատ բարձր մակարդակով կազմակերպել է այսօր մեկ սամեսավոր պաշտպանարարությունը կատարում։ Ես ծրագիրը, Քաշտիայում ծրագիր իրականացնում ենք Կարիտասին հաստատ կազմակերպության հետ, հաջորդով համազանսի ծրագիրը իրականացնել, և կարծում եմ, որ ստացվել է տեխնիկապես հագեցված, 70-ից ավելի այցելուներ կան, կարծում եմ, որ մոտակայում շրջակայքներից ծրագիրի մասնակիցների թիվը կարող է Գիտեք, որ ծրագիրը եղել է վրացական Կարիտասի և ջրայի համատեղ ճանկերով և Արմատի ակտիվ մասնակցությամբ և ամբողջ գիտելիքով։ Շնորհակալություն պիտի հայտնենք ձեր մասնակցության համար։ Օրինակ ծրագրավորումը կամ վեբկայքի կառուցումը, դրանք են մասնագիտությունները, որ տանից էլ կարող ես աշխատել ունենալ։ Եվ մեր գյուղերում ապա շատ կարևոր է, որ երիտասարդության ու մնաք գյուղում մնալու առաջ պայմանը դա իրենց հնարավորություն տանը, որ իրենք աշխատանքով ունենան։ Նորից ողջունում եմ բոլորին և շնորհավոր լինի այս լաբորատորիան ձեզ։ Աշխատում ենք Աղյուս ծրագրով, որը Մասաչուսը հենց Սկրեչ ծրագրի հայկական տարբերակն է։ Աշխատում ենք Կրեա ծրագրավորով, այսինքն աղվեսով մենք ստեղծում ենք անիմացիաներ, խաղեր, ու հետակայում սովորում ենք Սերոբա, տեսնում ենք Սերոբի, այսինքն Սերոբ ռոբոտի ճիշտ այսինքն դրամանները տալ, որ ճիշտ աշխատի։ Կրեայով սովորում են օրինակ մոդելավորման սկիզբ, այսինքն իրանք մոդելավորում ստեղծում են լոգոներ, պիքսել այն ինչ-որ բաներ, նկարներ և այլն։ Հետո անցնելու են Arduino, Serov, այսինքն Arduino, Serov տա վերաբերում է հենց ում ռոբոտաշինությանը։ Անցնելու են CNC, որը դուք տեսնում եք ինքը աշխատում է, ու 3D, որը հետևում արդեն ինքը աշխատում է։